Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մենք ըստ էության արձանագրել ենք, որ պետական կառավարման համակարգը ռեստարտի անհրաժեշտություն ունի և մենք այսպիսի քննարկումներով նաև կփորձենք գործնականում իրագործել այդ ռեստարտը, ինչ է դա նշանակում գործնականում, նշանակում է հետևյալը, որ մենք պետք է վերանայենք այն նախագիծը, որ իրականացնում ենք Հայաստանում և պատասխանենք շատ պարզ հարցի, թե արդյոք որքանով են կենսունակ և ակտուալ այն ծրագրերը, այն նախագիծը, որ մենք ունեցել ենք պատերազմից առաջ և պատերազմից հետո այդ նախագիծը ընդհանուր առմամբ և ըստ ճյուղերի ինչպիսի փոփոխություն պետք է կրի։ Հայեցակարգային առումով մեր երկրում վարվող մեր որդեգրած սոցիալական քաղաքականությունը կարծում եմ վերանայման անհրաժեշտություն չունի, ինչ առումով, որովհետև ընդհանրապես որն է սոցիալական քաղաքականության այն փոփոխությունը հայեցակարգային մակարդակում, որը մենք իրականացնում ենք 2018 թվականից հետո, մենք փորձում ենք համակերպվելու քաղաքականությունը փոխարինել հաղթահարելու քաղաքականություն։ Այսինքն սոցիալական քաղաքականության մեջ կարծես թե կար և շարունակում է լինել այնպիսի միտում, որ շատ դեպքերում տպավորություն է, որ սոցիալական քաղաքականությունը վարվում է, որպեսզի մարդուն օգնենք, որպեսզի ինքը համակերպվի իր սոցիալական որոշակի իրադրության հետ, ինքը համակերպվի հաշմանդամության հետ, ինքը համակերպվի աղքատության հետ, ինքը համակերպվի աշխատանքի շուկայում անմրցունակության հետ, բայց մեր հայեցակարգային պատկերացումն այն է, որ մենք պետք է մարդուն օգնենք, որ ինքը հաղթահարի այդ իրավիճակը, և կոնկրետ հիմա ետ պատերազմական շրջանում մենք երբ քննարկել ենք պատերազմի հետևանքով հաշմանդամություն ստացած մեր զինվորների աջակցության թեման, առաջին կետում հետևյալն է, որ բացի անհրաժեշտ հաշմանդամության կարգ, պրոթեզավորում և այլն անհրաժեշտության դեպքում կազմակերպելուց, նույնքան կամ նույնիսկ ավելի շատ կարևոր է մեր զինվորների կրթության և մասնագիտական հետագա վերապատրաստման հարցը, որովհետև եթե մենք ուղղակի հաշմանդամության կարգ տանք, որոշակի սոցիալական աջակցություն առաջարկենք մարդկանց, անհրաժեշտ դեպքում պրոթեզավորում իրականացնենք, մենք դրանով ընդամենը նրանց կաջակցենք, որպեսզի իրենք համակերպեն իրենց այդ իրավիճակի հետ, բայց մեզ հարկավոր է գործել այնպես, որ նրանք հաղթահարեն այդ իրավիճակը, և նույնը նախկինում է մենք այդ ծրագրեր ունեցել ենք աղքատության ոլորտում, աշխատաշուկայում մրցունակությունը բարձրացնելու առումով, և իհարկե այս հայեցակարգը կարծում եմ, որ հիմա նույնքան, եթե ոչ ավելի ակտուալ է, այլ խնդիր, թե մենք գործնականում պետք է արդեն կարողանանք որոշել, թե ինչպես ենք այս հայեցակարգային նպատակները իրագործում իրական կյանքում, և այսօր մենք կքննարկենք նախարարության ընթացիկ աշխատանքները, նախ փորձենք հասկանալ, թե ետ պատերազմական շրջանի բարդությունները ինչպես և ինչքանով է կարողանում հաղթահարել, ինչ նոր մարտահրավերներ են առաջացել և ինչ անել, օրինակ, մեր աշխատանքի որակը էականորեն բարձրացնելու համար։ Ունակ երբեմն շատ պարզ բաներ են տեղի ունենում, որ այսպես ասած հոսքագծային տրամաբանությամբ անընդհատ շարունակվում ենք, նախարարի հետ մենք այդ թեման քննարկել ենք, օրինակ, երբ որ պատերազմից հետո հայտարարություն է հրապարակվում, որ ենթադրենք հաշմանդամության կարգի ակնկալիք կամ այդպիսի իրավիճակում գտնվող մարդիկ թող այցելեն այստեղ, մինչդեռ կարելի է շատ պարզ բան է, որ կարելի է, եթե դա արագ արվեց, որ կարելի է հաշվի առնելով առանձնահատկությունները, որ թե իրենց հրավիրել, այլ
սոցիալական աշխատող կարող է ինքը գնալ և տեղում կարիքներին ծանոթանալ, որը ավելի արդյունավետ կլինի, ավելի որակյալ կլինի և քաղաքացու համար ավելի արժանապատիվ կլինի։ Նկատում եմ կան այսպիսի նրբություններ, որոնք երբեմն նույնիսկ չեն նկատվում, բայց շատ կարևոր նշանակություն ունեն ծառայությունների մատուցման որակի առումով, և այսօր մենք կքննարկենք նաև այդ տրամաբանությունը, թե ինչ կարող ենք անել, որպեսզի մատուցվող ծառայությունները սոցիալական ապահովության և աջակցության ոլորտում լինեն մաքսիմալ արժանապատիվ, մաքսիմալ որակյալ և մաքսիմալ արդյունավետ։